Խաչատուր Խոստարյանի ստեղծագործությունը ուրույն աշխարհ է մանրանկարչության մեջ։ Երկար տարիներ դրոշմազարդմամբ զբաղվելուց հետո պատահաբար խխունջի գույների հրապուրանքը վարպետին մղում է այդ գույների ներդաշնակմամբ խխունջի վրա գեղանկարչական պատկերներ ստեղծելուն։ Եվ ահա 2014 թվականի նոյեմբերի 7-ին Վիրայոց թեմի հայարտում կենտրոնի Գալուս Գյուլբեկյան դահլիճում կազմակերպած Խաչատուր Խոստարյանի ցուցահանդեսին ներկայացված էին 30-ից ավելի աշխատանքներ։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի, Թբիլիսի Սուրբ Երրորդության տաճարի բնության տարբեր պատկերներով խխունջի վրա կատարված կտավային գեղանկարչության նմուշներ։ Ամեն ռակուշկեն ինքը իրան ոնց որ պատկասկա քեզ տա իր գույներով, իր դաժե իր դեֆեկտոր ունի, այդ դեֆեկտը դու կարաս օգտագործես, էլի ինքը պատկասկա քեզ տալու։ Ուդոտյան ուժը ժողովեց ինչ պետք աշինել։ Չեմի դա ես շատ ֆանատիչն եմ կարող եմ մտա այս գործում, էլի ինքը ռակուշկեն շատ ընդհանուր ֆանտաստիկ գույներուն է, ինքը դիպ ուզում էր դու իրանց մի բան ստեղծես այդտենց։ Ու ինչոր ես սեր ուժե ունեմ իմ գործից, այդ իմ կյանքի բանը դարել է, ես դաժե ֆրազա ունեմ, որ ժիտ ճադը դլյա տավո, ռադի չյո մոժնա ուբերեց, ոտ ռադի ետը մոժնա վսյու ժիտ ադել, եվ չյո զդարով ադել։ Ցուցահանդեսի բացումն իր ներկայությամբ պատվել էր Վիրայոց թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը, Վրաստանի հայ նկարիչների միության նախագահ Մերուժան Շահումյանը, մանրանկարչուհի Գոհար Հակոբյանը, տիկնիկագոր Ժաննա Դավթյանը, պատմաբան Ենոկ Թադևոսյանը, Փիրոսմանի ասոցիացիայի և տուն թանգարանի ներկայացուցիչներ Ջեմալ Գոգիշվիլին, Լալի Լոմթաթիձեն և մյուսները կարևորեցին վարպետի հարուստ երևակայությունը, ներկապնակի գույների ճոխությունը և պատկերների ներդաշնակությունը։ Առաջարկություն հնչեց Խաչատուր Խոստարյանի արվեստը ներկայացնել նաև Երևանի արվեստասեր հասարակայնությանը։